Աստված նարարեց այս աշխարը, հետո նա ստեղծեց Ադամի, Ադամի մի կողից էլ ծեփեց նա կամակոր մի կնոջ Եվայի, ոսկորն այդ խրվեց կոկորդի. Զետապի կինը ամեն ինչ կարող է, կինն ամեն ինչ է կարող. Ամեն ինչ կարող է, կինն ամեն ինչ է կարող. Թե մեկը կասի տղամարդը, և կանայք են իրեն ենթարկվում, սուտ է կեղծիք է դա ճիշտ չէ, հակառակն է իրականում. Ակարակն է իրականում. Սենապի կինը ամեն ինչ կարող է, կինն ամեն ինչ է կարող. Կինը ամեն ինչ կարող է, կինն ամեն ինչ է կարող. Հեկին ինչ որ բան պահանջում է, տղամարդս պիտի կատարես, միևնույն է իրենը անում է, միևնույն է պիտի պարտվես, միևնույն է պիտի պարտվես. Սենապի կինը ամեն ինչ կարող է, կինն ամեն ինչ է կարող. Կինը ամեն ինչ կարող է, կինն ամեն ինչ է կարող. Աստված նարարեց այս աշխարը, հետո նա ստեղծեց Ադամի, Ադամի մի կողից է կերտեց նա կամակոր մի կնոջ Եվայի, ոսկորն այդ խրվեց կոկորդին. Սենավի կինը ամեն ինչ կարող է, կինն ամեն ինչ է կարող. Կինը ամեն ինչ կարող է, կինն ամեն ինչ է կարող. Կինը ամեն ինչ կարող է, կինն ամեն ինչ է կարող.